Yerevan, Yerevan, tüm sirnes halukiyar, nor huysi, nor huysi, abakan. Yerevan, Yerevan, kuşaksan, haftukiyar, hay yamki, hay lesvi, baban. Դասատ Անուշ Հովսեփյանը։ Ինչպես խոստացել էինք, մենք այսուհետև կհանդիպենք միշտ նույն ժամին, երեկոյան ժամը 9-ին, ամեն երկու շաբթի, չորեքշաբթի ուրբաթ։ Ինչու է հաղորդումը կոչվում էքսկլյուզիվ։ Կոչվում է էքսկլյուզիվ, որովհետև սա բացառապես ձեր և իմ ժամն է, որի ընթացքում մենք հնարավորություն կունենանք հանդիպել կյանքում հաջողության հասած մարդկանց հետ և լսել նրանց էքսկլյուզիվ խոստովանությունները այդ հաջողության ճանապարհին հասնելու համար։ Այսուհետև էքսկլյուզիվը եկեք դարձնենք ձեր և իմ ժամը, որի ընթացքում մենք կկիսենք մարդկային հաջողություն և կարողանանք ստանալ դրական լիցքեր։ Իսկ այսօր էքսկլյուզիվի եթերում հետևյալն է։ Երջանկության արցունքները տարիներ անց, Մանուելը և Սարգսի Մուրադյան տանդեմը։ Ինչ էքսկլյուզիվ խոստովանություններ մեր հյուրերից դուք կլսեք մեր հաղորդման ընթացքում։ Իսկ այժմ ակնարկ այսօրվա գլխավոր հերոսի Մանուել Մենենքիչյանի մասին։ Մանուել Մենենքիչյան, դերասան և երգիչ։ Նկարահանվել է Սարգսի Մուրադյանի 4 ֆիլմերում։ Հպարտը նրանով, որ շարունակում է հայ մնալ, բայց հաջողությունը կարողացել ձեռք բերել միջազգային հանրության մեջ, և այժմ կարող է հանգիստ խղճով թոշակի գնալ։ Հաջողության հասնելու համար ըստ Մանուելի անհրաժեշտ է շնորհք և հարատև աշխատանք։ Երազանքներից իրականություն է դարձել գրեթե ամենը, իր անցած ողջ ուղին տարբեր երազանքների իրականացում կարելի է համարել։ Սարգսի Մուրադյանին հանդիպել է 1970 թվականին և 38 տարի անց անգամ նրան որակում է որպես մի մարդ, որը փորձում է հասնել լավագույնին ամեն ինչի մեջ։ Հյուրն է Երջանկության արցունքների ֆիլմի գլխավոր հերոսը Մանուելը։ Մանուել, բարով եկեք մեր տաղավար Ֆլորիդայից։ Եվ որ դուք նայում էիք այս տեսանյութը, ինձ զգացողություններ ունեիք։ Ինչ ունեի։ Ինձ զգացողություններ ունեիք։ Ձեզ տեսակ տարիներ մոտ 35 տարի առաջ ձեզ։ Ինչ զգացում ունեի։ Նախ և առաջ ավագան տարիների ետ կսեմ տարիները չսեմ, որովհետև մազիշ ջերմուկությունը մեջտեղ պիտի ելա, քանի տարեկան ուներ։ Գաղտնիք պահեք։ Այո։ Այսօր ներգերը շատ մեծ խոզ կտեսնակոր։ Մի քանի շաբաթներ առաջ Ֆլորիդայում մի եվրոպական ընկերությունը մյուզիկլ բան ունեինք, շոու մգար և պետք էր ինձի ուրեմն ինչ-որ տարիքս կվերցներ, մոտ 35-40 տարեկան, մազերս պետք է ներգեին և այդպես ալ ըրին, կարծելով, որ մի քանի օրը ետ կգնամ մազերս լվալ և ետ վերատանա իր նորմալ կույնին, սպիտակ կամ սիլվր, էքսկլյուզիվ, այդպես աղան, որ չէ սխալներ կուրզազերեն և այսօր հոսպիտիկայից էր մեջ և իտելար սև մազերով ինչպես որ դեսակ ֆիլմի վրա, որ մազերը սև են տարիներ առաջ, բարեպարտապար դեղմը երդասարտմը հայ, անունը Շանթ է, գարձեմ շատ հանրազանոտ է Լոս Անջելոս, մոտը կացինք և ետ վերատարծուց այս կույնին, ապաթե որ շատ ծիզաղելի մի բան միտլար։ Ադոր համար որ դեսա հանդույ մազերը սև էր, ասկասի, որ պապական տարիներ անցեր են և մազերը տարձեր են սպիտակ, բայց սա ասել չէ, որ մեր անցյալի ունեցած իսկական Սարգսի Մուրադյանի հետ միասին երջանկության արցունքներով ֆիլմը արժեք չէ ունեցած անցյալին, քանի որ այսօր աչք տարիների ետքը հավասիկ հայ քաղուտը լա Լոս Անջելոս, լա աշխարհի ամեն կողմ, էլի գհիշեն և վերհիշեն երջանկության արցունքներով ժապավենի ունեցած հաջողությունը և սրտի խոսող մեկ հայկական ժապավենը։ Հրամեզեք։
Ես հարց ունեմ ապրիլի 10-ին տեղի ունենալու մեծարման երեկով որը նվիրված է լինելու Սարգի Մուրադյանին եւ դուք եւս այնտեղ ներկայ եք գտնվելու ինչ երկով եք հանդես գալու եթե գաղտնիք չէ բացահայտեք մեր հերոստանի տողին Գաղտնիկը նաեւ ոչ մեկ բան չի գնա դակարը գա այսօր հոս եմ եւ շնորհակալ եմ որ ցեր էքսկլյուզիվ օրը հատկացուցած եք Սարգի Մուրադյանի համար եւ ես մաս կգազեմ Աթերեգոյան դարբեր հարկելի երկիչներ, երկչուիներ, արվեստագետներ նույն օրը ես միան հատուկ չեմ եկած եմ մյուս երկիչներու նման հարկանք մատուցանելու Սարգի Մուրադյանի որով արժանի մեկ հայ երդասարտն է եւ գուզեմ ասի քաղնիկ չի լալ գուզեմ թու փոլոր ձեր բարեկամներուն նանիկներուն ձանուցեք այս հարցը անոնք որոնք դժանջնան Սարգի Մուրադյան պետք է քան եւ դեսնան անկամի եւ Սարգի Մուրադյանի մասին լսեն անոնք որոնք չեն ջանցած Սարգի Մուրադյան պիտի հանձնարարեմ որ քան եւ դեսնան եւ հարկեն Սարգի Մուրադյան ինչպես եմ իսկական հայ արվեստագետ մի եղած է ես ադորամար հոս եմ այսօր իրեն համար եմ եւ մեր հայ քաղուտի համար եմ իրենց բացադրելու որ քան եւ անկամի եւ ստո կնահանեն մեր անզուգական արվեստագետը մախտելով որ ամեն մի արվեստագետ արվեստագետուի մեր հայ քաղուտներս Սարգիսի նման թող կնահատվին եւ հարադեւ հիշարակ թող ցկեն իրենց քալի ապականոր սերունդին հարցը այսպեսին էլ կփորձեմ արևմտահայերեն խոսել հարցը այսպեսին էլ ինչ երկ պիտի ներկայացուցեք ժողովրդին ինչ երկով պիտի հանդես գաք ես այո եթե ասեմ որ ոչ մի երկու պիտի կամ սա սուտ է վստահ եմ եւ ասի գսեմ բոլոր համեստությամբ որ ժողովուրդը գուկան նախ եւ առաջ Սարգի Մուրադյանի երկերը մտի գնելու եւ Մանուելի երջանկության արդյունքներու մեկնաբանումը անշուշտ սա թիվ մեկ պրոգրամի մեջ է երջանկության արդյունքները ատկետուրս պիտի կամ ներկայացնելու Սարգի Մուրադյանի դարիներու ընթացքին որ մենք միասին ֆիլմեր պատրաստած ենք, երկեր պատրաստած ենք։ Պետք է շեշտեմ այստեղ, որ միշտ կխոսենք երջանկության արդյունքներու մասին։ Սարգի Մուրադյանի հետ միասին ես անսամբ ռազեմ հաջորդը եղավ Սասունի զավակները, մի քիչ controversial, այսինքն հակասական։ Հագա նյութ մներ երջանկության արդյունքներու, որովհետև մի քիչ ասենք մեր հերոսներու գյանքի մասին էր մեր չարտի ժամանակ կամ չարտեն առաջ ատկետ կեղավ սիրո խոստումը վերադարձանք նորեն հայկական ընտանեկան սիրային պատմություն Մենք ֆիլմերի մասին երևի մի օր առիթ կունենանք էքսկլյուզիվ անելու ձեր անցած ճանապարհի մասին, բայց ավելի շատ կուզենայի այսօր խոսենք երջանկության արդյունքները ֆիլմի մասին։ Այս ֆիլմը փաստորեն ձեր առաջին ֆիլմն էր Սարգի Մուրադյանի հետ։ Ինչպես դա ազդեց ձեր հետագա կարիերայի վրա, դա ինչպես փոխեց ձեր կյանքը։ Պետք է շեշտեմ մի բան, երջանկության արդյունքները ուրեմն ժապավենեն առաջ ես արդեն փորձարություն ունեի Փեմի ասպարեզին ոչ թե միայն երկելով այլ նաև թերասանական փորձարություններով լիպարանի մեջ ես թատրոն ռազեմ Բերժ Ֆազլյանի պեմատրությամբ շատ մնյութեր լահայկական Մուսալյան կարասն օրերը լահ եվրոպական լաֆոնտենեն կամ իշկիդամ Շեքսպիրեն և այլն ամբես որ նորություն մի չեր ինձի համար կամերայի առջև լալ, գամ ու եմ եկ երկե թուրս գյանք մը ներկայացնել ասպարեզի վրա։ Բայց կալով երջանկության արդյունքներու բոլորովին դարբեր մեկ ինչպես որ դուք ուզեցիք գիտնալ ասպարեզ մի եղավ իմ ասկիս համար, իմ քաղուտիս համար, որովհետև մինչև այդ տարիները ես հայերեն չէի երկեր, թշպախտապար, ավելի եվրոպական երաժշտությամբ, եվրոպական բաներով, երկով, երկարվեստերով սպաղված էի,
պարտավորություն եղավ, որ ցանոթացա Սարգի Մուրադյանի եւ Եչանգութի արձակները նկարվեց։ Գտնվեց։ Ես կխնդրեի դուք ինձ պատմեք, թե ինչպես տեղի ունեցավ ձեր առաջին հանդիպումը եւ ձեր կարծիքով ինչու մասնավորապես ընտրեց ինքը ձեզ այդ գլխավոր դերի համար։ Հիմա եթե ես կգամ մուջը պատմեմ, մի քիչ ինձ ինքս կոված բիդալամ, եւ ես չեմ սիրել ինձ ինքս կովել, ես շատ համեստ մարդ եմ, բայց իրականությունեն չեմ փախչիր։ Քանի որ ես Լիբանան հայտնի երկիչ էի, որովհետեւ ինչպես հոս ունինք Star Watch or Star Search, Լիբանանի մեջ առաջնություն խլել են հետքը, ինչպես սիգիչ առաջ եկա Երևան 67-68 թվականներում եւ ամիսներ, որ ունեցա հաջողություններ, իշնորիվ մեր Հայաստանի սիրելիներով, ուրեմն լուրը տարածվեցավ աշխարհի բոլոր կողմ, թերթերով, նույնիսկ Ամերիկա։ Եվ 69 թվականներում, երբ ես ուրեմն մասնակցեցա համաշխարհային կոնկուրսի Հունաստանի մեջ, եւ նորեն հայ ըլլալով խլեցի համաշխարհային կոնկուրսի առաջնությունը։ Կեցեք։ Շնորհակալ եմ։ Ուրեմն ասում եմ, ոչ թերթերում ես որ կրված էին, Սարգի Մուրադյան գճաշնար ինձ թերթերով, երբ Ամերիկա եկա ճիշտ Հունաստանի կոնկուրսից հետո 70 թվականներում, ուրեմն Սարգի Մուրադյան գալիս է ժամար նորոգում, լապաս ինքը այն ժամանակ իր նվակախումբ ուներ, առաջի գրնամ հայկական նվակախումբ լա Լոս Անջելեսի մեջ, երբ հայ ազգը հոս շատ մեծ գոյություն չուներ, շատ փոքր էր այն ժամանակ, երբ իրար ծանոթացանք, իբր երկիչ, ինքը իբր նվակող, ուզեցինք մի գիշեր միասին նվակել, մի բան անել, ծովացելով ընկերացանք երկի ասպարեզով, ինքը հորինող նվակող, ես իբր երկիչ, ինչպես կսեն, You clicked. Clicked եղավ, հայերեն պարը Կիլիկյան եղավ. Կիլիկյան եղավ, Կիլիկյան, չէ, ամեն ինչի արմատը դա է, Կիլիկյան եղավ. Եթե ձեզ հետաքրքիր է, մենք ունենք այդ հարցի պատասխանը Սարգի Մուրադյանից, դիտենք եթերում, որից հետո կշարունակենք, թե նա ինչպես ձեզ գտավ, խնդրեմ. Դասա, թե բանը նգարը բանը, այսին հարմար է, սե հանդիպենք, հանդիպեցանք բարև, ես ասի չեմ տում անուններս, Սավի ինչ է ասես, պետ պամը գա, իսկ իրես երկերը դագավին չեն ամպողշեցած, բիդի գրեմ, սկսել եմ գրել, որ միս երկիչը չեր ուզում ատ կորձ անել, չարավ ատ կորձը, պետք է նոր երկեր բադրացնեմ, սա նյութը ինչ է, իրեն դվի մոտ 15-20 էջնոց ամպոպված նյութը, այսին բոլոր սենարը չեր, որ գնաց, մինչ այդ ես երկերը բադրացնում եմ, մեկ շապատ վերադարձավ, Patat mahfuz. Հիշեցիք։ Այո, ինքը շուշտ է շատ զգայուն լալով գարձեմ դեսատ մոնիտորի վրա, ինձ է, որ սավ ես երկեր ունեմ եվ ուզեմ ֆիլմ պատրաստել, սավ ուզեմ, որ դու երկես, ոդև ես կում ասիտ լավ կաղապար ունիմ և հետևազ եմ կու ասպար եզիտ։ Ես ալ ավելի, ինչպես ասեմ, զուս բլալովսի, գրնան նախ ունենալ կու երկերըդ, երաշտությունըդ և բարերը ինչ են։ Ոդև մեր հայկական երկերը, որ ես լսազեմ, գրում ուստի գուկաս, ձարա եմ, եվ այլըն, անարժանապար երկեմ ատ երկը, եվ անշուշտ արնենք Հովանես Պատալյանը, կամ Ռուպիկ Մատևոսյանը, ատոնք ինձ համար իսկական հայկական երկեր են մեր շնորհալի Սո դեսնամ դասի ինչ լեզով իդի խոսի հետըս, ինչ է իր երաշտությունը, չէ լա, մի քիչ շարլատանությունը լա, Սո իր երկերը մյուզիկը եմ անովորդովավ և սկացի չիշտ է, շապատ մը երկու շապատ հետո, լավ սերդել են հետո, ասի որ ասի իսկապես իմ, ինչպես կսեն, my alley, իմ ճանապարհիս երկեր են, որովհետև ես պիտի չգրնամ աշխուհական երկել, չեմ գրնար. Ես չեմ գնա իսկական հայկական մեր հայրենիքի ոճով հայերեն երկ չեմ գնա երկեր, ինչպես որսի եվրոպական շունչի մեջ մեծացեմ երկեր ասպարեզի մեջը, հայրուրը երկու այրուր հայ եմ տարբեր հարց, բայց երկելը, տաղանդը ուրիշ երկու հարցեր են։ Սո երկու շաբաթ հետո կարծեմ Սարգիսի մոտ կասեցի, որ
There is no problem. Yep. Սիրեցիք պաստորեն, գերեզ ձեր հոգով էին։ Ամեն ինչ սրդից խոսեցավ եւ ոչ մի ադեն իրարու չսինք որ որչապ ես քեզի փող բիդի դամ, որչապ դու փող ես ուզում։ Ես այն ժամանակ ամերիկայան փոչ առաջնակարգ սրահներում էի կոնցերտներով պարկաստու զոսեմ, պախտավոր էի, որ փող էի սարքում, հա, բայց ես ոչ մենը տրամի համար չեմ աշխատած, ոչ մի ադեն, իմ զրոխքս պարկաստու զո բերուտ ունևոր չեին է, կունե գրնայինք ամեն կիշեր մաման, բաման, եղբայրս, քովքովի կալ և մի հաց մուդել, մի խմիչ մը խմել և ուրախ լալ։ Տրամա մեզի համար երկրորդական էր, երրորդական էր, մարդկությունն էր կարևորը, սրբությունն էր կարևորը։ Սարգիսի մեջ տեսա այդ մարդկությունը և հայ զգացումները և սրբությունը, ասենք սեղնվեցանք և կորզի անցանք։ Դուք ձեր փաստորեն տարիներ են անցել, ձեր համագործակցությունը, սկսեցիք երջանկության արդյունքները ֆիլմով և դրան հաջորդեցին ևս 3 ֆիլմ։ Ձեր այդ համագործակցությունը ինչպես եք գնահատում և ինչպես եք ներկայացնում ձեր կապը նրա հետ, ինչպես կնկարագրեք այդ կապը Սարգի հետ։ Մեր կապը անպաժանելի և անկարգվելի մեկ կապ մգա, որովհետև ինքը իր սկացումներում մեջ, ինքը իր դաղանդի մեջ unbeatable, ինչպես եմ, չի խորդակ, խորդակով մեկը չէ, ես իմ սկացումներուս մեջը, իմ հավատքիս մեջը, ես ալ խորդակվող մեկը չէ, երկուքս ալ նրանցնական կարզիքները ունինք, եվ որ քովքովի կանք ոյ մեկ նյութի շուրջ լայ երկի մեջ, մյուզիկի կամ ֆիլմի մեջը, եթե իմ խաղարգությանս մեջ ինքը մի սխալ բան մտեսավ, ու կային ձգս է ակուր, ազնիվոր են, ավերի լավը գրնացնել վանու են, ես կմտազի եմ գսեմ, փորձեն ինչու չէ, գամ ես իրեն ու կամ գսեմ, գրնակ սակո այս պաժիրը անգամի եվս նգարել, ինքը գսե չէ, որդև շատ լավն էր։ Ինքն է դիրեկտորը, ինքը դիրեկտորը, թիմացինը, եթե թիմացինը մի բաղաս մի տերություն ունի, ինքը կորոզությամբ ուրիշ պեմատրիշներ ու բես, որ ունեցեր եմ այդ էքսպերիանսը, բորալով, սխալեր իր, ասպես է իր, պապապը, չէ, անուշությամբ ու կա գհարցն է, ասեք ու լավակույնըտ, գրնաս ավերի լավենել, Եթե դուց հետաքրքիր է, նաև ունենք եվս մեկ անակնկալ, Սարգի Մուրադյանը խոսում է ձեր և իր համագործակցության մասին, դիտենք։ Գիտես ինչ է, երբեմը գարձեմ ինքն ասել է ես ագասեմ, եթե Մանուելը իկական սերի պատկաներ հավանապար Սիրել, ասատ եթե Մանուելը իկական սերի պատկաներ կամուսնանայի հետը, շատ մտերմացեր էինք, եղբորպես էր։ Այդ խոսքին վրա ես կուզեմ ավելցնել, եղբայր մգրնաս ունենալ ուզես չուզես, եղբայրը դե, բայց եթե զադես եղբայրմը, եղբորմը ավելի եղբայրը դե, ես Սարգիս Մուրադյանը զադած եմ և ընդունած եմ իպր եղբայր, աչաբին, որ ինքը աժեքավոր մեկն է, բայց մեկ պանը ասեմ, որ ես իկական լալը անգարելի պամն է, և ինքնալ անգարելի պամը բիտլար, որ հետ է սամուսնանաս։ Հայք է դա փոխաբերականի մաստով էր ասվում։ Ասեմ թե ինչով, որով է ինքը անչապ ներգայնալի անուշիկ պատվական դիգին մունի, որ կյատին է, որ մայրն է իր զավակներում, ջորջ, Ստիվ և Արայի, ամբես որ Սարգիսը կարնակասեր դղա է, եթե իսկապես ես իկական մլլա և սեի Սարգիս ինձ ետ կամուսնանաս, ոչ պիտ է սեր, որովհետև ինքը կյատիին վաղուց սիրահարված և ամուսնացած է, ուրեմն Սակոջան երազներ մայրական մորցիրադիկա։ Սիրելի հեռուստադիտող, մեր հյուրն է երջանկության արդյունքները ֆիլմի գլխավոր հերոսը Մանուելը, մենք նրա հետրույցը կշարունակ ենք արտադարձ հետո, մնացեք մեզ հետ, եթերում էքսկլյուզիվն է և լսեք էքսկլյուզիվ խոստովանություններ։
այսօրվա թեման է երջանկության արդյունքները տարիներ անց Մանուել Մենենքիչյան եւ Սարգսի Մուրադյան տանդեմը։ Մեր տաղավարում է Մանուելը եւ շարունակենք զրույցը Մանուել եւ հարցը այսպեսին է. Երջանկության տարիները, երբ որ նկարվեց, ակնկալում եք արդյոք, որ դա իսկապես այդքան մեծ բում կբարձրացնի եւ իսկապես այդքան կսիրվի մարդկանց կողմից։ Ինչ էիք ակնկալում, երբ որ ֆիլմը նկարում էիք։ Միակ հարցը, միակ ինչ ասեմ, ինքը չէ, չեմ ուզում ասել ինչ ասեմ, ինչպես ասեմ, կրավող հարցը ինձի, առաջնակա մնալով գեղեցիկ հայկական երգերն էին, հայկական երաժշտությունը, գուցե շատերս էլ որ հայկական չէ, բայց երաժշտությունը իր բանը չունի, ասկություն չունի. Երաժշտությունը, մյուզիկը, մյուզիկ է, չինարեն մյուզիկ, ֆրանսերեն մյուզիկ, ապտե մյուզիկը, մյուզիկ է, բայց բարերը այնքան անուշիկ էին, բարերը այնքան գեղեցիկ էին և գավակցություն ուներ ֆիլմի հետ միասին, նյութին հետ միասին, ուրեմն ասի ասկևա չի գրնարալա, որև ես հայերեն չեմ երգեր, առաջնակ համալալով հայերեն մի երգեմ, այդ պարտավորությունը արդեն օտոմատիկլի հաջողություն մներ, որ Մանուել հայերեն երգե, Մանուել հայերեն գխոսի բաստարի վրա, անգասկաս պետք է այս երջանկության արդյունքները հաջողություն գտնե, որովհետև միակ Հայաստանի մեջ էր, որ հայերեն խոսող գինոներ կպատրաստեին, և դժբախտաբար այն ժամանակները պարտավորությունը չունեինք մենք արտասահման հայերեն խոսուն ֆիլմեր դիտենք, պարտավորությունը եղած է մի քանի անգամ, բայց դարիներ իմի չայլոց, ուրեմն ասպիտելար պիտելար այդ հայկաղութին, որոնք Հայաստանը դուրս կաբրին և հայերեն չեն գնար ֆիլմեր դիտեր բաստարի վրա, կասկած չգար, որ պիտի հաջողեր, ասելով որ օխ, ուրեմն մենք էլ մեծ ասկերու նման գրնանք մեծ բաստարներու վրա հայերեն լսել, հայերեն մտի գնել, և այդ անգասկած հաջողությունը վերածվեցավ 100% 100-100 հաջողություն, քնահադանք չտեսնված հաջողությունը։ Ձեր կարծիքով ի՞նչն էր մարդկանց այդքան գրավում էր պատմության մեջ։ Նախ եւ իմ երդասարդ քերեսկությունը սերի։ Նո, երկերն էին եւ անշուշտ ֆիլմին սենարիոն, ընդանեկան պատմությունը, որը շատ պարզ է, մեր հայ ընդանիքեներ աս թշպատությունը եղած է, որ երկու ընդանիքներ համացայն չլլան, որ իրեն զավակներ իրարվետ ամուստանան, որովհետև սա ինչ կյուղեն է, սա ինչ կյուղեն է, իսկական պատմությունը չեն էլ գմոդենար մեր կալչերին, մեր մշակույթին, ամպես որ… Որքանով դեր երկրպագուհիների թիվը շատացավ այդ ֆիլմից հետո։ Այն կան շատացան, որ այլևս թիվերը գործընծուցի և մինչև այսօր գպնդրեմ, թե որ կային է թիվը, որչավոր թիվը գոյություն ունի, ես երախտաբարդ եմ այդ երկրպագուհիներեն, որովհետև իրենց հետ միասին անպայման իրենց բաբան գողքը բիդելա, իրեն եղբայրը կովը բիդելա, իրեն մաման բիդելա, ամպես որ ես այսպիսի ձևով կարնեմ, որ իմ երկրպագուհիներս, երկրպագուհիներս ինձ համար մեկ ընտանիք են, մեկ ընտանիք։ Այսքան տարի դուք փաստորեն ինչ-որ կերպ նրանք ձեզ չեն տեսել և այսօր ևս մեկ անգամ երջանկության արդյունքները ֆիլմը նայելով և այս հաղորդումը նայելով իրենք հիմա ձեզ նայում են միգուցե, ինչ ունեք ասելու ձեր երկրպագուհիներին և այդ լսարանին, որ այդ տարիներին եկավ և նայեց ձեր ֆիլմը։ Քննադեսեք այն ինչ որ կտեսնաք, այն ինչ որ հայերեն է, այն ինչ որ ճաշակավոր է, կարևոր չէ թե ինչ ռիթմի կպատկանի, վալս է, ռաբիզ է, ռումբա է, մելամաղցոն է, քննադեսեք այն ինչ որ հայերեն է,
բայց մի քաչ արեք եթե ճաշակը մի քիչ ցած է եթե գտեսնակ որ աս ինչ որ գլսեք կամ գտեսնակ արժեք գրնապերել աբակային քաչալերեցեք եւ ցեզի համար արդեն մեծ ինչպես եմ entertainment է ցեզի ժամանցի համար երկիչը նվակողը ֆիլմի ասպարես արդատրոմը կամ այսօրվա այս գիշերվա էքսկլյուսիվի երեգոյան կամերամենները, լույսի վարպետները և խոսնագուհին, անուշը, եթե գհավնիկ կամ թե ոչ, նայեցեք ճաշակավոր եթե ոչ, կուցե չի հավնիկ, թեմքը, մազին կույնը, հակուստը, կարևոր չէ, տեսեք թե ճաշակավոր է, եթե է, կնահատեցեք, եւ մենք ինչպես կսենք, միշտ եղեք, լավը լեք, ցաղը լեք, հայը լեք, Եթե մենք մեզի չոգնենք, եթե մենք մեզի չի կնահատենք, օդար արդեն օդարը չի հասկանար։ Ադորամար երախտաբար եմ այս գիշեր, որ եկացեք, շնորհակալ եմ, որ ժամանակը տվեք և դուք տեսեք հիմա ցերդուներ ներս, թե ինչ է խոսում, ինչ են գսում։ Եկեք կար շաբաթ ավիլ դասին և տեսեք և կնահատեցեք այդ հայ դաղանդները, որոնք ներկա դիտել են Սարգիս Մուրադյանին, ոչ թե միայն քովելու, այլ հարգելու։ Եկեք տուգալ միասին մեկը լանք հարկենք հայ արվեստակետը, հայ զավակը։ Շնորհակալ եմ։ Մենք էլ ձեզ ենք շնորհակալ և էքսկլյուզիվի համար արդեն ավանդույթ է դառնալու, ամեն անգամ մենք ունենք անակնկալ և հիմա կխնդրեի, որ դուք փակեիք ձեր աչքերը մի պա։ Փակենք։ Այո, և ինչ անակնկալ կպատկերացնեիք, որ հիմա հնարավոր է։ Մեկ, երկու, խնդրեմ։ Ինչ պատկերացրեցիք, ինչ անակնկալ էր ձեզ սպասում։ Well, հուսամ հաշորդին, որ հոս ներգալամ, կամ այստեղ նստիմ և աս բարապ աթոնի վրա տեսնակ այդ քեղեցկուհին, որ իմ կյանքիս ընկերուհին դիտելա և Է, չեք գտել ձեր կյանքի ընկերուհուն։ Չսի որ չեմ գտած։ Ասի որ հաջորդին որ քալով լամ, հուսամ որ ես ինքը հոս տեսնամ։ Մենք էլ հույս ունենք, բայց մի ուրիշ անակնկալ ունենք ձեզ համար, կխնդրեի ուշադիր նայել այն կողմ, որովհետև մենք ձեզ համար այսօր հյուր ունենք։ Անակնկալ է, բայց Նստեք, նստեք, խնդրեմ, մենք դեռ խոսելու շատ բան ունենք։ Անակնկալ է, բայց երջանկության արդյունքները անակնկալ չեն։ Երջանկության արդյունքները անակնկալ չեն, որովհետև ացևով մենք գրավ այդ ինչպես եմ շփում ունեցանք և մեր եղբայրական ընկերային գաբը հիմնվեցավ դուն շարնակ է։ Շարնակ է։ Կարծես ես շատ կարող եմ այս շարնակ։ It's okay. Կպատայի հիմա եթե գորզիկ մը լար գնվակենք է։ Երկեք, կրնակ երկեք։ Գորզիկ մը լար գնվակենք որը սա, որ մա այսպես ընգերայինք հետնի վրա ռեստորան մկացեր էինք և մի Սարգիսը, որ գիտեք երաժիշտ է և քեֆը սիրող տղա է, մի քիչ մեկ երկու քաբատ խմելուց հետո ռեստորանին դերը սավ Ամել ջան, Սակո ջան, դեղը մեկը չի մնաց ամեն մարդկացին, ամերիկյան դեղը, բայց դեղը հայեր։ Ասա երկու ասադեղ միասին հայկական մի բան մտասավորենք։ Ասինք, օքեյ, Սակոն գնաց, օտոյի մեջ են, գիտարը կամ ուդը պերավ, մենք սկսանք նվակել, երկելու։ Մինչև արդովա մեկը երկում, որ երկես, գողորդը մի քիչ կչորանա։ Մի քիչ։ Մատներդ կսկսի ստիֆլա, պետք է մի քիչ թուլացնես, Այլևս սիրտը ինչ որ գուզեր բաժակ մի քինի, բաժակ մի ուիսկի, բաժակ մի կոնյակ, ոտկա, հազիվ մարդուն ասինք, որ մեզ մի բաժակ ուիսկի մի կամ կոնյակ բեր, միանացանք մարդը շիշերով թրավանդեղը, ասինք չէ, մենք ասինք մի բաժակ, որ բաժակը վերջանալուց հետո տուն էր տանք, այս շիշը մինչև արդվա 4-5-ի բիդլա, մարդը այնքան կնահատեց մեր այս ունեցած ընկերային և համեստ մոտեցումը իր պապակին, իր առաջարկին,
Կարծե մենք անդեղեն թուրսելանք արևն ալ մեզի հետ միասին թուրսելազել, մեզի ասելով հադելուն կացեք պարգեցեք։ Պաստորեն գիշերներ եք անդուս անցկացրել, հա միասին։ Օյա։ Դուք հաստատ երազանքներ կունենայիք, որովհետև երկուսըդ էլ երիտասարդ էիք այդ ժամանակ։ Ներողություն, էինք։ Էինք, չէ, ադրես։ Հազար ներողություն, հազար ներողություն։ Ներվազեք, ներվազեք։ Գիտեք, էիք ինչպես այսօր։ Ինչպես այսօր, շատ շնորհակալ եմ, Սարգին Չլիներ գլուխս դինի հատեի։ Ես հայերեն չեմ դերաճար, նայես, էիք այսօր։ Երիտասարդներ, խնդրեմ շարունակենք զրույցը, հարցս այսպեսին է։ Դուք երազանքներ, ես ի նկատի ունեի ձեր երազանքները, քանի որ արդեն կատարվել են, դրա համար եմ ասում երազանքներ ունեիք։ Ներողություն կխնդրեմ, եթե մի քիչ առաջվեց եզի ես բաների։ Չէ, հարցս այսպեսին է, ինչ երազանք ունեիք, որ երկուսըդ էլ ունեիք, համատեղ ինչ երազանք ունեիք, որ իսկապես իրականացավ։ Իրականացած գա, բայց գան նաև երազներ, որ չբադայեցին, հուշ ունեինք, սպասում էինք, սակայն ինչպես առաջուց ձեզ ասել էի, լիպարանի քաղաքացիական պատերազմը մեր երազները փչացրեց։ Շատ մեծ երազներ ունեինք։ Եվ Բարսկաստանի։ Վայ, անչափ չէ, որքան անշուշտ կենտրոնական օրեն երջանկության արդյունքներ են անմիջապես հետո արդեն կազմված էր այդ շրջանակը, այդ կազմը, որ պիտի շարունակվեր, հաջորդ հապար շատ մի երջանկության արդյունքներ։ Եվ ինչպես որ երազել էինք, պիտի լիներ այդ ստուդիոմը Լիբանանի մեջ, միասնապար Երևանի հետ, որ ունենայինք այդ ժամը, որ կարողանայինք այդ շարժապատկերներ ու շարունակությունը միասնապար անել Երևանի և Լիբանանի մեջ։ Եվ այդ երազանշուշտ չկատարվեց, դժբախտաբար։ Հույսով եք, որ օրը պատահի։ Սակայն անշուշտ կյանքի մեջ շատ բաներ կարելի է պատահել, բայց այսինքն մեր երազները իրականության մեջ չամփոխչացան, այսինքն մենք մեզի պանջանենք, չհամոզենք, որ ուրախ ենք, երջանիկ ենք, որ բավականաչափ գործեր կարողացանք կատարել, բայց ոչ լրիվ 100%։ Ճիշտ եմ։ Ճիշտ ես, որովհետև ճիշտ ինչպես որ սակոնսավ երջանկության արդյունքներու հաջողության ետքը, ասպարեզը մեզի համար այնքան լայն բացվեցավ, որ հրավերները պատրաստեին։ Եթե այդ հրավերները չտեսնայինք, այդ քննադատանքը չտեսնայինք, գուցե մեր երազերը արդեն քաղաքնագետին հասած միտելար, միտելար առանջվա, բայց որ տեսանք մենք ավելի արժանի ենք, մենք ավելի գրնանք մեջտեղը այսպիսի մատերիալներ բերել, հոներ, որ մենք անդրադարձանք, որ կեսիր տեստամ, մերը ուրեմն միան աս բնագը սարքել չէ, մենք կրնանք ուրեմն քեյթրինգ ալ անել, ավելի մեծ սրահներու մեջ, ավելի մեծ երկրի մեջը։ Եվ եկան ընկերություններ, օդար, դեղական, եւ Սարգիսը պատրաստ էր, եւ գրնամ հիմա մեծ հարգանքով իր տալսել, որ վերջի ֆիլմը, որ պատրաստեց, մենք այն ժամանակ 74-ին նստեցան այդ նյութը ինքը հոն պատրաստեց և անունը ներ այն ժամանակ Սամիրա։ Գաղտնիկները դուրս են գալիս։ Ոչինչ, էքսկլյուզիվ է, չէ՞, պիտի բացահայտենք։ Եվ այդ Սամիրայի պատմությունը, որ մեր վրա այդ բանը սենարիոն պատրաստեց, և մենց արաբ լոկալ դերասանուհին, որ անունը Սաբահ, մինչև այսօր կարծում ողջ է։ Կարծեմ ողջ է, այո, Սաբահ, և ուրիշ լոկալ լիբանանցի, դեղացի և եգիպտացի երգիչը կարևոր է, ասոք իրենց երկրներից համաշխարհային է։ Համաշխարհային ճանաչում։ Շո իրենք մոդեցան մեզի, ոչ թե մենք իրենց, իրենք մեզի մոդեցան, ասին, որ դուք այսպիսի բաներ կգնաք գնել, և սցենարիոն մեջտեղ եկա, որ հաջորդ տարին պիտի երթայինք Լիբանան, որ սկսեինք ուրիշ մեկ երջանկության արդյունքներու սցենարիումը, բայց ոչ թե նույն անշուշտ, անունն էր հիմա ինչ եղավ, Ալիսիա, Ալիսիա, Ալիսիան պիտի լար Սամիրա, և ճիշտ մեր վերադառնալ են ետքը, political բաճաներով Սամիրան փոխվեցավ Ալիսիայի։ Անշուշտ անգետո Սասունի զավակները պատրաստեցինք, քանի որ դժվարություն կար ոն երթալու Կալիֆորնիայի մեջ, և հաջորդեց անոր սիրո խոստումը, սիրո խոստումը ուսալերան կարասումները։ Բոլորն ալ գիտես, ինչպես որ ասկի առաջ ասել եմ, պատճառները մեկը, որ մեր ֆիլմերը սիրված են, ոչ թե մենք սկանչելի հրաշակործ դաղանդավոր, սուպեր դաղանդավոր անձեր ենք,
արվեստագետներ ենք, որովհետև Լա Մանուելը, լա ես այդ բնավորություն ունենք եւ այդ հատկություն ունենք, որ ժողովրդից կարնենք ժողովրդի գրանք։ Մենք մեր երազներով չէ, որ ժողովրդին կբնտենք, մեր գիծածը, մեր սիրածը չենք մտեր ժողովրդի վրա։ Ասա ինչպես է դարբերությունը։ Այո, մարդկային է կարաստան։ Ժողովրդից կարնենք, կմշակենք, կպատրաստենք եւ ժողովրդին գրանք։ Ադոր համար գսիրեն, որովհետեւ իրենց կյանքն է, իրենց սկացումն է, իրենց երազն է։ Շատ մը ֆիլմեր, որ ես որ արել եմ, մարդիկներ, որ նայում են, ասես ֆիլմի նայում են, զինքը երազում է, այդ ֆիլմի մեջ զինքը տեսնում են։ Այո։ Երևի թե դա է ամենակարևորը ռեժիսորի կողմից, որ կարողանա ներթափանցի յուրաքանչյուր մարդու սիրտ ու կարողանա այն ինչ որ մարդկային է, յուրաքանչյուրս ունենք այդ լավը մեր միջի, կարողանա դրան դիպել։ Մենք ի դեպ ձեր համար էլ ունենք անակնկալ եւ հիմա առաջարկում ենք դիտել մի ֆիլմ ձեր մասին։ Սիրելի հեռուստադիտող, էքսկլյուզիվ հարցազրույց Սարգի Մուրադյանի հետ ժողովրդական արտադրի ֆիլմի ռեժիսորի Սարգի Մուրադյանն է հայկական առաջին հեռուստատեսության հիմնադիրը Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Ուզեցինք մի հայկական հայտակիր սկսել, որտեղ քաղաքություն էր։ Եվ այն ժամանակ մեր հաղորդավարն էր հետաքրքրական օրեն Գլենդել քաղաքի նախկին քաղաքապետը Լերի Զարյան։ Որը ժամանակ անց հեռուստատեսությունը փակվում է ֆինանսական դժվարությունների պատճառով, այն հնարավոր է դառնում վերաբացել միայն այն ժամանակ, երբ մեծ հաջողության են արժանանում Սարգի ֆիլմերը։ Այն ժամանակ էր, որ մի քանի ընկերներով որոշեցինք, արինդորեն մի տելևիզիոն սկսենք, միջով որ այդ խնդիրները կվերջանան, հետո կտոնենք եւ դանդ մեր գործերը կանենք։ Եվ 15 տարի դերեց այդ քաղաքացիական պատերազմը, եւ մենք 15 տարի դեր սպասեցինք, որ վերջանա։ Բայց մինչ այդ սկսել էինք արդեն 78-79 թվականին, հեռուստատեսությունը սկսել էինք, եւ այսօր համարյա 30 տարի է։ Սարգին նկարել է ավելի քան 7 ֆիլմ, դրանցից են օրինակ Մուսալյարան 40 օրը, Ալիսիան Սասոնի զավակները։ Ամենահայտին երևի թե իրական պատմության վրա հիմնված երջանկության արցունքները ֆիլմը։ Երջանկության արցունքները երբ կարվեց մի փոքր պատմություն էր սիրո մասին եւ ֆիլմի հաջողությունը հեղինակի համար անակնկալ էր։ Զոփարություն իրականացում թերթերը սկսան գրել բա։ Սիզարվալը ASCII-ի մի փոքր պատահեց գրելի որ ես սխալ եմ։ Ախիդյան հավատարիմ նարկեսի ամտե։ Եմ ինչ որ ամանահի։ Միշտ ծեմ քեզի։ Իստո։ Քյանքիս մեջ մի անգել սիրած եմ Ռաֆի։ Լիքը ժողովուրդ լսում եմ սիրտս խփում եմ այ ժողովրդի ինչպես ասի, ասենք որ ադոն անվճար եկեր էին հյուրեր էին նայում էին, այ ժողովուրդը որ փող է վճարել, որ վերջացավ նույն պատմությունը, սկայական, գիտես աղմուկ, ծափարություն, հատ-հատվիլ, չեմպերին, եվ այլն, եվ այլն։ Ու պիտի սիրեմ անկրադ եմ, որ ապրիմ, Ավիճյան։ Երջանկության արցունքները Ֆիլմը նկարելիս դերասաների եւ ռեսուրսների խնդիր կար։ Դերասաներից մեկը վերջին պահին հրաժարվում է նկարվելուց եւ այդ դերը ստիպված խաղում է ֆիլմի ռեժիսորը։ Ոսա վարավոտ ելա միտքը փոխեց գործի կնաց։ Ինչ ֆիլմն է գա եկերը քրուն ամերիկացի նկարողները բաները եւ այլն եւ այլն չեք դա։ Շուտ եկեք մեյքափմեն եկա մի քիչ սպիտակ բաներ դրա վրա ասի եւ այլն եւ այլն մի ջակետ բան։ Արտաշինը ստիպած ես արեց։ Առաջին օրեն իսկ որ սկսար մեր մոտ աշխատել։ Չես գիտեր որքան հրաբուրած ես ինձ Մարի։ Մարի, եթե իմ հետ սլավ վարվիս, եթե իմ ուզածներսն ես, հավատա ինչ որ ուզես կարնեմ քեզի համար, ինչ որ ուզես կնեմ։ Շատ շնորհակալ եմ, բանի պետք չունի։ Երջանկության արցունքների ֆիլմի պրեմիերայից հետո հանդիսատեսներից մեկը անգամ հրաժարվում է խոսել ռեժիսորի հետ, նրան նույնացնելով բացասական կերպարի հետ։ Ձեր հարգասեր աչքով զորավոր է աղջիկներունի, քեթե գանոն ծամփորեց։ Եկավ, շնորհավորեց անոր, անոր Մանուելին գարկի ինձ եկավ, ցերկը քաշեց։ Մի տրնար ինձի։ Շիվոր, ինչ կա, ինչ եղավ, ինչ կա որ։ Ես չէի գիտեր թունանչապ աղդոտ անգիրտ մարդես։ Ինչ ես ասում, բորակույր, ինչ ես ասում։ Չէ, չէ, բայց դղան որ բաներ, պեսանսա որ, բայց մամա ասավ, ազիկա թերասանություն է, հրազը թերասանություն է, չէ, իկը եթե վլավ մարդը լար, այդ պաժիտը չեր աներ։ Սարգի Մուրադյանը հեղինակել է նաև 100-ից ավելի երգեր, անգամ եթե բոլոր երգերն են մոռանանք, երջանկության արցունքները հաստատ կհիշենք շատերս։ Երջանկության արցունքները ֆիլմի համար Սարգին գրած երգեր, որոնք շատ սիրվեցին ժողովրդի կողմից, սակայն երգերից մեկը, «Մոռացար զիս դու մոռացարը» նա գրել է շատ ավելի վաղուց։ Դու մոռացար
Ֆիլմից 27 տարի առաջ մի աղջկա համար։ Ուրիշով կարող է լինել։ Ուրիշ աստեղի մավականեր կան գերտան գասեն, եթե սխալ ասեմ։ Իմ ընկերուհիս նվիրազեի, դեռ շատ ընկերուհիս դարձավ իմ սիրուհիս, վերջը սիրուհիս դարձավ նշանածս, վերջը դարձավ իմ գինը և իմ երեք մանչերի մայրը։ Էքսկլյուզիվն է, եւ այսօր էքսկլյուզիվի թեման է երջակության արդյունքները տարիներ անց՝ Սարգի Մուրադյան եւ Մանուել Տանդեմը։ Եւ այսօր մեր տաղավարում մենք ունենք այս երկու հերոսներին՝ Մանուելին եւ Սարգին Մուրադյան։ Երբ որ մենք դիտում էինք, դուք ասացիք, որ երբ որ այդ ֆիլմը նկարում էիք, որտեղ դուք որպես վատ կերպարով մարդ փորձում էիք գայթակղել Մարիին, դուք ասացիք, որ Քեթին որպես խանդոտքին հետևում էր ձեզ։ Եվ փոքր խոսեք այդ սցենարի մասին։ Որ տեսնում եք, լավ չէի անում, չէ ատվաժնը, ինչ չէի կարող անել, բաճար այդ էր, ունեի իմ գինը անդեղ, բադրաստ կավազանը ծերկը։ Մանուել, երբ որ դուք նայեցիք այս ֆիլմը, ինչ է ձեզ մոտ արթնացնում այս ֆիլմը։ Չէ, այդ օրը ինչպես որ սարսակում, որ այդ թերասանը, որ պիտի կար և այդ թերը կատարեր, մի քիչ անշուշտ տիպը արդեն իր վիլեն, լայք, The Hatch, Սրիկա համոտը ես էլ, թիպ մուներ, ուրեմն պետք է նկարենք, կարնի որ ստուդիոյին, որ պաժինը վերցեցել ենք, պետք է փողը վճարենք, եվ անդեղ այդ որ ել լանք, իչպես որ ես եկիչ առաջ, նկարենք մեր պանովը, չենք կնար հաչորդ որը սպասել, առանքի սերվա մինչր բատճանները չենք գիտեր, ուրեմն սակոնը սա, ես կնեմ այդ պաժինի, բայց սակոնի, որ առնես, օրհնված թեմք մունի, անուշ երդասարդ մնե, մակուր դիբար մեգնե, ներքինն ալ մակորի ես գիտեմ, ինչպես կրնաս այդպիսի խուլիգանի թերմ խաղալի է, որ տուն մակուր դղա ես, որ չէ որալ թերասանը լաս եվ ալն, իրեն մի չի վայլեր ադիկա, ոտև մարդիկ կժանշտան իրեն, բայց ինչպես որը սա մազերի մի կիշտ ներգես եվ եվ վարա, բայց ազատություն ու չուներ, որովհետև ինքը ուրեմն շատ հարկերի դիգեն ունի, որ ոչ թե իրենց մեջը իսկական ինչպես ասեմ անգերզ մի սեր գա, բայց անգերզ մի նախանցություն գա, պահմը Քեթին մորցավ, որ ասիգա թեր պիտի կատարեր, մորցավ, որ ինքը ռեժիսորի բեմադրիչի դիգին է, ուրեմն իր սերը, իր նախանցությունը ոնդեղը թուրս հանեց իսկական կյանքի մեջ բերավ, եւ որ ինքը ուրեմն պիտի պատտվեր սոսիին, որ թերասանդյունը բիտնե, Քեթին գեցեր այսպես, այդ նայվածքի մեջը որ չապալա գրնաստուն այդ վայբրեշն ունանա, որ դիգերը հոնգեցեր է և կեզ ետ միասին համացան չէ, կատ, կատ, ինչ է, մի չի խաղա սաս թերը, ուրիշ բեկը տող խաղա, ուրիշ պատ չի կտարտուն և ահավասիք հոնդեղը գես կատար պարզապես այդ մասը վերցացնելու համար, մենք իրարու գլլեցուցինք, որ Սարգիսը լավ պաժին մրա, բայց ինքը ավիրի լավ դերասան է, քան ինչ որ անդեր կտեսնակ։ Երևի թե պետք էր Ստանիսլավսկի մեթոդը կամ չի գիտեմ Սարգին ինչ մեթոդով էր դեր հետ աշխատում, ինչ որ մեթոդ կար, որով աշխատում էր, թե զուտ զգայական մակարդակի վրա էր խաղը կատարվում։ Մեթոդ գա։ Ինչ մեթոդով էիք աշխատում ձեր դերասանների հետ։ Իմ ոճս նախ դերասանին բացատրեմ, թե ինչ եմ ուզում։ Ես բնավ Սևագերբության ռեժիսոր չեմ եղած, ասին Պեմատրիչ, որ շատ անգամ ես, որ երիտասարդ ադենս պեմական գործեր, որ ունենք դրամատիկ կադրակում և այլ, ընդհանրապես Պեմատրիչներ կան, որ թերասանություն են ցույց տալու համար, որ ես լավ Պեմատրիչ եմ, բա չեղա, բա ասես մի դանեիր, ռուստիր, ելի չէ, ես այդ բանը չունեմ, շատ պարս հոգեկան ձևով մոդելամ թերասանին, բացատրելու որ այդ դեսարանը, որ պիտի դասավորվի, ինչ եմ ուզում, խոսքով, որ այսպես է, այդպես է և այն ամեն, գմտնեմ, գպորձեմ մտնել թերասանի կլխին մեջ, սրդին մեջ։ Որքանով էր հեշտ աշխատել Մանուելի հետ։ Մանուելի հետ շատ հեշտ էր աշխատելը, որովհետև ոչ թե միայն փորձառություն ուներ բեմական երգի, ասեմ, որ Մանուելը, որ երկերը երգում էր, երգում է, չեր երգում որպես երգիչ, ադեր, որ ես սիրում էի, երգում էր, որովհետև այդ անցը դիվարը, որ կատարում էր այդ թերը, աբրումները, գիտեք, այդ երգիչի կյանքն էր, որ ցուցադրում էր, ինքը երազում էր, որ այդ երգիչը ոնց կարելի է երգել այդ երգը և երգում էր այդպես,
Շատ դարբերություն այդ երկերը որ սիրվեցի մենա գեղանակի սիրունության բանին համար չէ գադարումը ֆիլմի պատմության հետ երկիչի գադարումը իր ցուցաբերմունքը արդեն ժողովրդի կրաված այդ ցեղով այսին որ նայում էին իրեն երբ որ երկում էր չէին տեսնում Մանուելը եւ իմուզացած էր տեսնում էին Ռաֆին որ ինքը Ռաֆին էր ներկայացնում այսին մի քիչ ժամանակ արդեն դժվար է պատասխանել բայց Դրանք չէ տերասանության մեջ տեսակավոր տերասան կա որ տեխնիկալ տերասան է իրենք գիտեն ինչպես պետք է քալեն ինչպես պետք է նստեն ինչպես խոսին տերասաններ կան որ հսկացական են պետք է այդ անցը զգան եւ այդ անցը ներկայացնեն Այդպես որ այդ երկուքը միասին պետք է And the winner is Չէ, Օսկարը ինչ եղավ, բայց ինչի՞ Օսկար չշահեցիք, լավ այդքան տարի նրան։ Չէ, երջանկության արդյունքները Օսկարը շահեցավ American keyword American keyword դա ինչ կանով է մեծ փառատոն համաշխարհային փաստը որ իր ունեցած քույնավոր ֆոտոգրաֆին իր ունեցած արվեստի բանալի բանը այո award դրվեցավ American ինչ կա Hollywood reporter գարչի ժամանակ Պաստորեն մեծ պատիվ ունենք շատ շնորհակալ ենք որ այսօր մեր եթերում եք եւ Ռաֆի Մանուել արդեն նույնացվում են ինչ որտեղ այս կերպարները որքանով էլ հեշտ աշխատել Սարգսյանի հետ որպես ռեժիսոր Աճաբալ հեշտ չէ Ինչպես որ ինքը ասա շատ հեշտ է որովհետեւ դոլար վերցուցեք մի քուցե հեշտանա Դա ես դրեցի էլի Եթե հեշտ լար եթե աճաբ հեշտ լար Ես պիտի չուզեի նորեն հաջորդ ֆիլմը կամ մյուս ֆիլմը ինչ որ լա նորեն միաժան աշխատին որովհետև գիտեք ինչ է արվեստագետը եթե կոհացավ իր ըրած կորձեն ինձի համար ադիգ արժեք չունի պետք էր ինքը ինչպես ասավ լրելյան կամ տակտիկոմը դժգոհելար հարկելով առանց վիրավորելու եւ այն ամեն օր գիտալով թե ես ինչ պիտի անեմ ծեբենտը ինչ որ ինքը բահանչի կամ թեր ինչ որ կբահանչի պետք է դժվարություն ցուցմունքներ լար պետք է ավելի լավը ունես պետք է հաստիս այն հորիզոնը որ քեզ մեկը բանջվի ադի է որ արվեստագետին դարձնե հետաքրքրական եւ ամեն օր քեզի համար թբրոց մնի ամեն օր պետք է սորվիս թե ինչ պիտի ունես լավակույն ունես ես աշխատ տարիները որ երկած եմ փեմերու վրա աշխարհի ամեն կողմ ամեն անգամ որ վերջացա միշտ գսեի որ հաջորդին ավելի լավ պետք է ունեմ հաջորդին ավելի լավ պետք է ունեմ ᱥո Սարգսյանի հետ միասին որ աչք դարիները որ աչք երկերով մյուզիկով երաժշտության ֆիլմերով այդ ինչ որ ըրինք շատ լավ էին բայց ոչ մեկ անեն քող չէինք բայց Պաստորեն անցել եք երևի թե անընդհատ դեպի կատարելագործման ճանապարհին եք գնացել եւ դրա համար Երևի թե մենք ուզում ենք ձեր շնորհակալություն հայտնել հերոստադիտողի կողմից եւ ապրիլի 10-ին միջոցառում է, որին ներկա է լինելու ձեր հին լսարանը, ձեր մարտիկ։ Գիտեք ինձ, ձեր տղան ինձ ասաց, երբ որ ես հարցազրույց էի անում, ինքը ասաց, որ դուք անհամբերորեն իսկապես սպասում եք այդ երեկոյին։ Ինչ իսկապես սպասում եմ։ Այո, ինչ կասեք։ Չէ, շատ, չէ, իրականջա մեջ մի քիչ չեմ գարձել Ալասիջանի, որովհետեւ Ես նախ եւ առաջ մեծարանք խոսքին բանին հոգեբանության հակառակ եմ։ Գիտեք մեծարանք, ինչի մեծարանք։ Ես կնախնդրեի, որ լիներ քնահանգի երեկո։ Ոչ թե մեծարանքը։ Հետո մեծարանք ասելով չխորին, որ ես արդեն 45 տարեկան եղել եմ, գիտեք ինչպես։ 36։ Երիտասարդներ, այսօր մեր եթերում են երիտասարդներ։ Այսինքն շնորհակալ եմ նախ եւ առաջ ես մեծապես շնորհակալ եմ չափեն ավելի դուրս կազմակերպողներին։ Կազմակերպողներին, որովհետև իրենք գիտեն ինչ դժվարությամբ ինձ համոզել են, եւ ես միցեւով ուրախ եմ, որ կարողացել են համոզել։ Միշտ կոմեմ եւ մի ժամանակ լավ եղավ, որ օրինակ լինի քաղուտի մեջ, որ ինձ նման ուրիշներ շատ են, գիտես ես առանձինը չեմ, միակը չեմ, որովհետեւ այս պատճառ լինի, որ ինչպես ասում են, մարդը չհերացած աս աշխարհեն կարողանան գնահատել այլ արվեստագետներ, որ արժանի են։ Մանուել Մենք ունենք եւս 2 րոպե, դուք ինչ ունեք ավելացնելու։ 2 րոպեի մեջ դժվար է ասել, որչապ ես կգնահատեմ ծեր այս ստուդիոյի մեջ դարած ասկային աշխարհանքը, արվեստը եւ գփորձեք ամեն ձեւով մեր հայ քաղաքին հայ բահել։ Գմախտեմ մեր ասկին, ասկ քաղաքին, որ գադագի չառնեն թե ասիկա 1-2 ժամվա ծրագիրը ասելով
Սարգիս Եգա, Մանուել Եգա, Վանուշը խոսած, մեր բարեկամները, կամերամանները ըրին վերջացան։ Ասիկա ասկային կորձ է։ Ասկային կորձ ասելով, ինչպես կեղտակ ձեր եկեղեցիները, ձեր միությունները, ձեր ոյ մեկ դպրոցական համալսարանները ասկային կետի վրա, նայեցեք, որ մենք ոստեղ հայերեն կխոսենք և կփորձենք լավակույնը բերել մեր լեզվով, մեր հայր լալը։ Ձեր դուներեններս է, որ դուք կտիտեք արկելի բարեկամներ, մենակ պիտի դեք այս պրոգրամները, դիտեցեք ձեր զավակներով, ձեր թորնիկներով և սորվեցուցեք իրենց, ձեր անցյալը և մեր անցյալը, մեր ներգան և մեր աբական թողնելա հայկական աբակա։ Երկու վարկյանը մեջ ավելի չեմ մնա։ Շնորհակալություն, և դուք ձեր հետ լսարանի հետ հանդիպելու հնարավորություն կունենաք ապրիլի 10-ին, սակայն մինչ այդ ինչ ունեք ասելու նրանց։ Ես քննադել եմ իմ ժողովուրդը դարիներով, ինչ որ կարողացել եմ անել իմ ուժերով, իմ միջոցներով և այլն։ Հիմա կխորիմ, որ ժամանակն է, որ ժողովուրդն ինձ քննադի վերջապես։ Սիրելի հեռուստադիտող, այսօր էքսկլյուզիվի թեման էր երջանկության արդյունքները, տարիներ անց հուսանք, որ մեզ տարիներ անց մշտապես երջանկության արդյունքները կայացել են և մենք բոլորս իսկապես հաճույքով կհիշենք մեր անցյալ տարիները։ Միջոցառումը տեղի կունենա ապրիլի 10-ին Ալեքս կինոթատրոնում, հանդես են գալու Մանուելը, երջանկության արդյունքները ֆիլմի գլխավոր հերոսը, այլ հայտնի անուններ, հանդես է գալու նաև Սարգիս Մուրադյանի որդին Քևին Ջորջը, և այստեղ Մանուելը ինչ-որ ձեռքերով ինձ բաներ է ուզում ցույց տալ և ուզում է բան ավելացնել, խնդրեմ։ Չէ, ինչպես կսեն, պաժալստա, պլիզ, ծավը տանիմ, հայկական ժամատրություն թողջելա, ժամը 7:30-ին պրոգրամը պիտի սկսի, ամբես որ ժամը 7:30-ին դրից դուրս կան։ Ժամը 7:30-ին սիրելի հեռուստադիտող, հաստորեն ես թարգման եմ, խնդրեմ 7:30 ուղիղ ենտեղ լինեիք Ալեքս կինոթատրոնում, ձեզ կսպասեն Սարգիս Մուրադյանի հետ կապված շատ ու շատ հերոսներ, հայտնի անուններից են Մանուելը, Սարգիս Մուրադյանի որդին, Քևին Ջորջը, ինչպես նաև Ֆլորա Մարտիրոսյանը և այլոք։ Ադիս, Մաքսիմ, Հարութ, Ժամկեր, Պարանդ։ Բոլոր գաղտնիքները մի ասեք, բաժողովուրդը ինչ չէ պարզի։ Անդրե, հետո Լևոն, Անդրե Դանի, Շուկո, Լևոն Սևանը, Լևոն Քատաշյանը գրենք ուզեցնել սովը։ Ինձ արդեն հուշում եմ, որ մենք պետք է ավարտենք, հրաժեշտ տանք։ Մենք շարունակենք, դու վերջացնում ես։ Մենք շարունակենք, խոսելու բան դեռ ունենք, իհարկե։ Սիրելի հեռուստադիտող, այսօր այսքանը, միջոցառումը տեղի կունենա ապրիլի 10-ին Ալեքս կինոթատրոնում, դուք շարունակեք հետևել էքսկլյուզիվի թողարկումներին, եւս մեկ բան ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ի դեպ էքսկլյուզիվի հյուրը կարող եք լինել նաեւ դուք։ Դրա համար պետք լինի հաղորդումից անմիջապես հետո զանգահարել ինձ 818-502-2450 հեռախոսահամարով եւ հայտնել, թե ում կուզենայիք տեսնել էքսկլյուզիվ էքսկլյուզիվի եթերում և ումից կցանկանայիք լսել էքսկլյուզիվ խոստովանություններ։ Ի դեպ, հյուրը կարող եք լինել նաև դուք, եթե ունեք բացառիկ պատմություն։ Այս ժամին այսքան է, իսկ մենք կհանդիպենք ուրբաթ օրը, նույն ժամին, երեկոյան ժամը 9-ին։